Και μόνο με μιλούσα πάσα όρτε πάσα. Πώς να λέω καηλέλε παχταβουρτσιούν. Καλίτς χνκιώτε καλίς. Και ζανγκύριο γαγάντς. Ότουμ καχβάτ σέρκα. Σέρ μարդու բնության և արվեստի հանդեպ։ Գյումրին իմ սկիզբն է ու իմ վերջը։ Գյումրի քաղաքի փողոցներով մի հետաքրքիր հանձնավորություն է անցնում, շատ հետաքրքիր տեսքով, միշտ մտածբախ, միշտ դանդաղ քայլով։ Եթե չեն էլ ճանաչում, ուրեմն անպայման մտածում են, որ արվեստագետ է անցնողը փողոցով։ Եվ այդ արվեստագետը Հովհաննես Հովհաննիսյանն է։ 1962 թվականի աշնանային մի ամպոտ օր մայրամուտից առաջ մի ցոլք կամարակա պատուհանից ներս ցոլած ու ձուլվեց նորածին մանկան առաջին ճիչին։ Զաթոմամը տանավակը հաստատեց, քանքարավոր մարդ է դառնալու, սեր ու բարություն է սփրելու աշխարհին։ Այսպիսով տոհմի գյումրեցի Գրիշի ու Հրիպսիմեի ընտանիքում ծնվեց երրորդ որդին Հովհաննեսը, որը սոսնձվեց Գյումրուն ու դարձավ նրա անբաժանելի մասնիկը։ Հովիգը ժողովրդական մարդ է, ժողովրդի միջից ելած, իր Գյումրու միջից ելած, իր Գյումրին ապրեցրած, որով ապրում է նաև ինքը։ Հովիգը բնույթով ինքը ազգային է, այդ ազգայնությունը հենց Գյումրու մեջ է։ Այսօր շատ ու շատ երկրներ դժբախտության մեջ են, որովհետև կդրվել են ազգայինից։ Ես Հովիկի մեջ հենց այդ ազգայինը շեշտելով դա այն նկատի ունեմ։ Քարն է իր համար հարազատ, Գյումրին է իր համար հարազատ, որտեվ ինքը այդ ամեն ինչի մի մասնիկն է, արվեստագետն է, որը նվիրված է իր Գյումրուն, իր քաղաքին։ Այս քաղաքը անհատականությունների քաղաք է, ու վստահ կարող եմ ասել, որ Հովհաննես Հովհաննիսյանը այս քաղաքի անհատականություններից է։ Հովհաննես Հովհաննիսյանը այս քաղաքի արտիստն է։ Գյումրիում տաղանդավոր մարդկանց ծնունդը որքան էլ սովորական էր դարձել, այնուամենայնիվ Հովհաննիսյանի բնատուր շնորը գրավեց բոլորի ուշադրությունը։ Սակայն արվեստի ո՞ր ճյուղն էր ընտրելու շնորհալի երիտասարդը, դա էր հարցը, քանի որ նա կարող էր հրաշալի նկարել, գրել, երգել, պարել, ասմունքել։ Ընտանիքում այս առիթով վեճեր շատ էին լինում, բայց նա ընտրեց բոլորը մեկում տարբերակը՝ թատրոնը, որն իր մեջ ամփոփում է արվեստի բոլոր ճյուղերը։ Նա հրաշալի նկարիչ է, բացահայտում ես, որ նա հրաշալի երաժշտական լսողություն ունի, հրաշալի երգում է։ Հովիկը, որ ասում են ուղղնուցուցով թատրոնը, ինքը այդ տեսակ մարդ է, ճիշտ է, ինքը ուրիշ նորներ էլ ունի, նկարում է, գրում է, արտիստ է ամեն ինչ, բայց առանց թատրոնը ես Հովհաննես Հովհաննիսին չեմ պատկերացնում։ Նույնն կարող եմ ասել նաև Գյումրու դրամատիկական մասին, որ գոնե նորագույն պատմությունը իմ համար առանց Հովհաննես Հովհաննիսյանի մի քիչ կաղ է, մի քիչ կիսատ է, մի քիչ պաղ է։ Նվիրյալ բառը իր դեպքում ամենագործածերն է, ամենաիսկականը։ Ինչ մասնարություն էլ որ ընտրեր, պրոֆեսիոնալ կլներ։ Ինչի՞, այնքան է տրվում աշխատանքի, այնքան է սիրում աշխատելը, և 60 տարեկանում չի բավարարում նրանով, որ թատրոնում ռեժիսորը, թատրոնում դերասանը, գնում է մի հատ էլ մանկական ստուդիա բացում, այսինքն այդ ինչ էներգիա է քեֆս բերում։ 1980-ից 1982 թվականներին Հովհաննիսյանը սովորում է Լենինականի գեղարվեստի ուսումնարանում, որն ավարտում է գերազանցության դիպլոմով։ Այդ նույն տարիներին զուգահեռ հաճախում է Լենինականի Ասկանազ Մրավյանի անվան թատրոնին կից դրամատիկական ստուդիան, Գրիգոր Մկրչյանի արվեստանոց, որը ևս ավարտում է գերազանց առաջադիմությամբ։ Այսպիսով մեկնարկում է Հովհաննիսյան արտիստի ստեղծագործական կյանքը։ Ես այն երջանիկներից եմ, այն դժբախտներից ներողություն, որ իր հետ հերիք չեմ անգություն ենք ապրել, իր հետ ստուդիան ենք սովորել, իր հետ նույն կուրսն ենք սովորել ինստիտուտը, մենք հելը երեխա ժամանակվանից իրան լուրջ մարդ էինք ասում, պիզա էինք ասում, չգիտեմ։ Երևի այն ժամանակվանից հասկանում ենք, որ այս մարդը թատրոն, թատրոնից բացի ուրիշ բան չի էլ պատկերացնում։ 2 տարի բանակում ծառայելուց հետո Հովհաննիսյանն աշխատանքի է անցնում Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնում, որտեղ 4 տարի աշխատելու ընթացքում մարմնավորում է մի շարք հիշարժան դերեր, որոնք իր մասնագիտական ձեռքբերումներն էին ու հետագա գործնեության գրավականը։ Կապանի թատրոնը
սովոր էր, որ Լենականի թատրոնի ինքից ստուդիան ավարտած երեխեքան աշխատել։ Հովիկը այդ առաջին խմբում էր, որ եկավ ընդունվեց թատրոն։ Այդպես աշխատեցինք 4 տարի և 88 թվականին տեղի ունեցավ Չարաբաստիկավետը, երկաշարժը, Հովիկը մեծ կորուստ ունեցավ երկաշարժին, և այդ խառը վիճակներն էին, Հովիկը Լենինականում էր, հենց այդ օրերին էլ, հենց հետ երկաշարժան օրերին էլ եղավ իմ նշանակումը Գյումրիի թատրոն, գեղարվեստական ղեկավարի պաշտոնում, և այդ ժամանակ ես Հովիկին առաջարկեցի, որպեսզի նա մնա Գյումրիում և գա Գյումրիի թատրոն։ Մեր առաջին ներկայացումներից մեկում, Սիրահարված Ձյունչիքերում, նա խաղաց շատ ֆունկցիոնալ կերպարներից մեկը և սկիզբը դարձավ նրա կենսագրության նոր էտապին։ Ո՞վ է թագավորը Ձեզանից։ Ո՞վ է թագավորը Ձեզանից։ Իր և Գյումրու համար անբարենպաստ պայմաններում եղավ Հովանիսյանի վերադարձը Սիրելի թատրոն։ Բայց Գյումրեցուն հատուկ լավատեսությամբ ու անկոտրում ոգու շնորհիվ 90-ական թվականներն իր համար դարձան վերելքի տարիներ։ Հետաղետյան ու պատերազմական մութ ու ցուրտ տարիներին նա իր ընկեր արտիստների հետ կարողացավ նորից ժպիտ բերել մարդկանց երեսին և ապրելու հույսներ շնչել։ 47 տարի ես իրան գիտեմ, 47 տարի մենք իրար հետ կռվում ենք, գնում ենք նկարահանման։ Ես ավտոյի ղեկին եմ, ինքը կողքս նստած է, ոչ են կռվի մարդու հետ, ոչ չենք էլ իրար տանագով խփենք։ Ասի ինչ անեմ, Աստված ջան, սրա վրա մի տեղ ցավա էլի։ Ուրեմն արդեն դի հասնենք շանթի մոտ, այդ գազի pedal-ը մինչև վերջ սեղմեցի։ Ավտոն թռավ տեղից, հենց հասանք տրամոտ, ես միանգամից արգելակեցի, ինքը գլուխը խփեց պատպրեզին, քմ ու լռություն։ Ես գիտեմ, որ մի բան պիտի ասի, նստավ, խելք եկավ, գլուխը շուռ եկավ, ինձ ասեց, եզնոց, ասի ինչի եզնոց, որտեղ շատ ես եզ, գլուխը շարթավ։ Իսկ թատրոնում մարմնավորած դերերը հարստացրին իր կենսագրությունն ու Գյումրու դրամատիկականի տարեգրությունը։ Լևոն Շանթ, Ինկածբերդի իշխանուհին Սեպուհ, Ալեքսանդր Արբուզով, Իրկուտյան պատմություն Սերգեյ, Ալբերտ Մկրտչյանի և Ռոբերտ Քոչարյանի հավատք Գրիգոր Լուսավորիչ։ Հովիկը Գրիգոր Լուսավորիչ էր խաղում, ոնց է ես խաղատում իրեն, որ ինքը Գրիգորն է, բեմում ոչ հաճախ այդպես լինում, որ դու նայում ես կերպարին, որը կերտում է քո պարտնյորը, ու դու գնում ես դեպի հազարավոր տարիներ հետ։ Եվ այնքան ինքը տպավորիչ էր Գրիգորով, որ ինձ ուղղակի գերում էր անկեղծ համար։ Չեմ կարող հասկանալ հավատարմությունդ, քեզնից հետո հավատքից։ Առաջ էր, երբ հավատին ջեր է կտրում, այդ հետո հասկացա, որ հավատը գուրկչը, որ շուջանում ես։ Մի հիմա չէ, որ կարել համբուր ես, հոգու հավատը աշտանցեղի այլ մեկի տավանան չէ, հոգու պես ամեն ուրեք աշտոսում։ Ես Հովանեսի արվեստին առաջին անգամ ծանոթացա սանից մոտ արաբես 30 տարի առաջվա ժամանակահատվածը։ Եղավ դեպք, որ մասնակցեցի նաև ներկայացումներին, որի մեջ ինքը խաղում էր։ Եվ ես միշտ հիանում էի այն պահով, երբ ինքը դուրս էր գալիս բեմ ու սկսում էր իր զրույցը, իր խոսքը մարդկանց հետ։ Ես հասկանում էի, որ ես ոչինչի հետ ուրիշ առանջություն չեմ կարող ունենալ, բացի այդ պահի, այդ մարդու ազնվության, մաքրության և տաղանդի հետ։ Իմ մեջ և ողբերգականն է ապրում և կատակերգականը, այդպես քիչ է պատահում դերասանների մոտ, որ հաջողություն ունեն և այստեղ և այնտեղ, Հովիկի մեջ երկուսն էլ կա։ Եվ որպես դերասան, և որպես ռեժիսոր, ինչպիսի կերպարներ եք երտել Հավատքում, Եղնարաղբյուրում, շատ, որ թվենք ժամանակը չի բավականացնի։
խաղում ենք իրար հետ Երևանում, կնոջս անունը Մորիս է, դրսում կարգուտ էր, այս կտկտոցը չգիտեմ ինչի չէր թողնում, որ լսվի բեմի վրա ինչ են խոսում, հովիկ պուլիսներից ասում է ինչ է ձեր անունը, ես պետք է ասեմ Ժորժ, ասեց ինչ է ձեր անունը, ասի չի լսվի, ինքը պուլիսներն է, ես բեմի վրա, ասի չի լսվում, ասեց ինչ է ձեր անունը, ասի մի քիչ բարձր ասեք, ասեց ինչ է ձեր անունը, ասի չի լսում, ասեց հանդերշուն, մի անգամ էլ չպատասխանիչ թողնիմ տուն կերտան։ Ալբերտ Մուշեղիչը Իրկուտսկյան պատմությունը պիտի բեմադրեր։ Արթուր Հակոբյանը եւ Հովիկ Հովանեսյանը պիտի խաղային Սերգեյ եւ Վիտյա։ Վախով էր մոտենում, մտածում էր, որ հենց հայտնվեմ բեմում, դալիճը պիտի սկսի ծիծաղել, որովհետեւ ժողովուրդը արդեն նրանց ճանաչում եւ սիրում էր այդ ամպլուայի մեջ։ Բայց ի պատիվ եւ Արթուրի եւ Հովիկի իրենք ոչ թե ծիծաղեցրին դալիճը, այլ լացացրեցին։ Մարդիկ ինձ շուտ են ծանրացնում։ Ինչու՞։ Չգիտեմ, այդպես է ստացվում։ Իմ կարծիքով ամեն մարդ պետք է իր համար հերոս ընտրի եւ ընդօրինակի նրան։ Իսկ դուք ո՞ւմ եք։ Դուք Կարմեն օպերան ռադիոյում լսել եք։ Լսել եմ։ Նրան եմ ընտրել։ Պամ պալապապապամ պալապապապամ Ես նույնը որ դրական դերոսի պետք է ընդրաստի։ 2000-ական թվականները շրջադարձային եղան Հովանեսյան արտիստի համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից վերադառնալուց հետո առավել լրջությամբ սկսեց զբաղվել թատերական մանկավարժությամբ, շարունակելով դասավանդել Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի Գյումրու մասնաճյուղում։ Ապա շարունակեց կրթությունը ռեժիսուրա մասնագիտության գծով եւ ստացավ ռեժիսորի որակավորում։ Քիչ շրջանավարտների է հաջողվել մանկավարժական մեծ հմտությամբ աշխատել երեխաների հետ։ Ոչ միայն որպես մանկավարժ, Հովանեսյանը տվյալապարակայում նաև ամբիոնի վարիչ է։ Ես ուրախ եմ, որ նա այսօր մեր կողքին է, մեզ հետ է, աշխատել բուհում, նվիրվել երեխաներին, այն էլ այդ աշճան, ինչքան որ Հովիկն է, քչերի մոտ է ստացվում։ Իմ ուսանողական տարիներին ես հիշում եմ ու բոլորը սակնածանքով էինք նայում ու սպասում էինք սրտի տրտիրով, որ երբ դուռը կբացվի ու Հովանես Հովանեսյանը ներս կգա, որովհետև ինքը իր հետ բերել է ամենակարևորը, մեզ տվել է սեր ու հարգանք դեպի թատրոնը, թե ինչպես պիտի ակնածանք ունենաս թատրոնի հանդեպ։ Չեմ կարծում, որ լինի մեկ ուսանող, ով չհավատա ու չսիրի իր դասախոսին, տվյալ դեպքում Հովանես Հովանեսյանին, որովհետև այդքան նվիրում ինքը նվիրվում է իր ուսանողներին անսահման, ինքը կարող է օրերով, ժամերով փորձանել ու եւ ամեն անգամ, երբ արդյունքում արդեն տեսնում ենք իր աշխատանքները ուսանողների հետ, դու հասկանում ես, որ շատ կարևոր է, որ ռեժիսոր մանկավարժ լինի, իսկ ինքը լավ ռեժիսոր մանկավարժ է։ Նա ինձ համար հանդիսացել է ուսուցիչ, ինչպես լինել արվեստագետ, ինչպես մարմնավորել կերպարները, ինչպիսի ակնածանքով մոտենալ մասնագիտությանը։ Ուսանողների հետ նա այնքան հավասարակշիռ ու զուսպ էր, որ ուսանողները զարմանում էին, որ իրենց սխալները կարող է Հովիկը այդքան մեղ ձևով վրայից անցնել ու բացատրել, տարապել նրանց հետ, հասկացնել մինչև վերջ։ Այդ տարիներին մարմնավորեց մի շարք դերեր, որոնք եկան լրացնելու Հովանեսյան արտիստի դերացանքը. Հրեշը Լուսնի վրա Արամ Թումասյան, Հուղի զորութինը Օյին Բազով, մի գնաբարկացած Բկլատ, ծառերը կանգնած են Մահանում տնորեն, խաղընկերությամբ ՍՍՀՄ ժողովրդական արտիստուհի Վարդուհի Վարդերեսյանի։ Մազերդ մի փոքր նոսրացել են, ձայնը տել ավելի խորքից է հնչում, և ուժեր։ Աչկերը նույն աչկերը չեն։ Ահա մի ծիծաղիր։ Տատիկ, աչկերով։ Աչկերով, աչկերով։ Ահա որսկյա կայցիկը, ես նրան էի սպասում։ Հարկ ասո, երկար տարիներ աշխատել եմ, իմ ներկայացումներում խաղացել եմ շատ հաջող, լինի դա Հրեշը Լուսնի վրա, լինի դա Խաթապալան, լինի դա Պերկության կղզին, լինի դա, մի խոսքով չեմ ուզում թվեմ ինչքան, բայց միշտ պատվով և աշխատասիրությամբ կարողացել է հասնել
շատ կոնկրետ հաջողության։ Երբ պեմադրում էի, կատակերգություն էր բարև մամա ներկայացումը, ու ինքը զբաղված էր այդ ներկայացման մեջ, ու ինքը դրանից վիրավորվել էր, ու ամեն անգամից տեսնելուց աս խոսում ենք իր այդ զրույցում, ասում էր, դու մեծ բան ես գործել, եթե ես չկամ ես ներկայացման մեջ, ու մի անգամ փորձ էինք անում, պատահական փորձի ընթացքում ինքը կուլիսներից մտավ, ու ասաց, բարև ձեզ, ես այս ներկայացման մեջ զբաղված չեմ, բայց շատ կուզենայի, որ զբաղվեի։ Մենք սա դարձրեցինք գից, ու հետագայում ներկայացման մեջ Հովհաննես Հովհաննեսյանը զբաղված եղավ ու ամբողջ ներկայացման ընթացքում ինքը մտնում էր ու ասում էր, բարև ձեզ, ես այս ներկայացման հետ բացարձակ կապ չունեմ։ Այնուհետև թատրոնում խաղալուն զուգահեռ իրար հաջորդեցին արդեն իր բեմադրությունները. Կաշա ու սկասի երազանքների տունը, Աստրիդ Լինդգրենի Մանչուկն ու Կարլսոնը, Վրդանես Փափազյանի Ժայռը, Օլեգ Բոգաևի Ճանապարհ դեպի ներքև, Չարլզ Դիքենսի Դեյվիդ Կոպերֆիլդ, Գևորգ Սարգսյանի Մեսրոպ Մաշտոց, Աննա Պետրոսյանի Արշիլ Գորկի, ինչպես նաև մի շարք հեքիաթներ։ Ուզում եմ առանձնահատուկ նշել իր ռեժիսորական ունակության մասին, երբ նա բեմադրեց Լքված դաստակերտի ուրվականը, և հիշում եմ մեկ դրվակ, որտեղ նա էտյուդ դրեց լռելային, պետք երաժշտ տա իր մարդկանց և բարձրանային նավ, և ինչպիսի նրբանկատորեն ներթափանցել էր կերպարի խորքայնությունը, և այդ էտյուդի միջոցով մի կերպար մարմնավորեցի, որը մինչ օրս հիշում եմ։ Օվիկետ երկու բեմադրության մեջ աշխատել եմ իր հեղինակած, շատ մեծ հաճույք եմ ստացել, որովհետև ինձ համար որպես դերասան միշտ կարևոր է եղել, որ կարողանամ հենվել ռեժիսորի վրա և ռեժիսորն էլ թույլ տա դերասանին ստեղծագործական ազատություն։ Հովհաննես Հովհաննեսյանը թատրոնում ունի մի քանի լավ ներկայացումներ, որոնք այս թատրոնի այցեքարտ են։ Եվ այդ լավագույններից մեկը ես համարում եմ Արշիլ Գորկին։ Հովհաննես Հովհաննեսյանն իր ստեղծագործական գործնեության ընթացքում մարմնավորել է բազմաթիվ դերեր, թե թատրոնում, թե կինոյում ու հեռուստատեսությամբ, բեմադրել տասնյակ ներկայացումներ, մոնո ներկայացումներով մասնակցել փառատոնների, հյուրախաղերով հանդես եկել թե հանրապետությունում, թե նրա սահմաններից դուրս, ունեցել է բազում ձեռքբերումներ, սակայն այդ ձեռքբերումներից ամենանշանավորը իր ստեղծած մտորումների թատրոնն է ու թատերական ստուդիան։ Թատրոնը փոքր աշխարհ է մեծ աշխարհի մեջ, բայց այդ փոքր աշխարհում ծնվում են մեծ մարդիկ և զրույցի բռնվում մեծ աշխարհի փոքր մարդկանց հետ։ Թատրոնը զրույց է հոգու հետ։ Այստեղ նույնիսկ մթնոլորտը հովհաննեսյանական է։ Ուրախացնող է նաև մեզ, որ Հովհաննեսյանը կարողացավ մեր շրջանավարտներին, մեր բուհի ուսանողներին համախմբել մի շատ կարևոր ծրագրի շուրջ։ Դերասան մանկավարժն էր, որ տարավ դեպի իր թատրոնի ստեղծմանը։ Հովհաննեսյանը կարողացավ ստեղծել Գյումրիում սեփական թատրոնը, որը ոչ թե ինչ-որ շահույթ ստանալու համար է, այլ և սովորող, և ավարտած երեխաների հետագա մասնագիտական գործունեությունն ավելի կատարելագործելու համար է։ Դա ոչ միայն թատրոն է, նաև դպրոց է։ Դպրոցը երիտասարդների համար, այն երիտասարդները, որոնք սիրում են թատրոնը։ Շատ ուրախ եմ, որ պարզվեց այդ համեստ, այդ ինքնամփոփ կերպարի տակ շարունակում է թաքնված մնալ արարելու, ինչ-որ նոր բան ստեղծելու մոլուցքը, և ուրախ եմ, որ նա որոշեց թատրոն հիմնադրել։ Ես միշտ մտածում եմ, որ Տեր Աստված, ինչքան ուժ ունի ես մարդը, մի ամբողջ կյանք նվիրել է թատրոնին, մանկավարժությանը, և որոշեց, որ ինքը պիտի ստեղծի մի նոր թատրոն։ Ու ստեղծեց, ստեղծեց մենակ, առանց որևէ մեկի աջակցության, առանց որևէ պետական որևէ մեկի աջակցության, իր շուրջը հավաքվեցին այն մարդիկ, ովքեր հավատում են, իսկ այդ մարդիկ շատ ու շատ են, ու ամենադժվար պահին 20 թվականներ, Հովիկը լուր մի օր ասեց, որ թատրոնը զբացում եմ արդեն։ 40 տարիների ստեղծագործական կենսագրություն ունեցող շուրջ 25 տարվա մանկավարժական գործնեություն ծավալած պետական և գերատեսչական բազում կոչումների արժանացած արվեստագետը իր ապրած 6 տասնամյակների ընթացքում վայելել է համաժողովրդական սերու հարգանք, բայց երբեք կուլ չի գնացել Փարքի որոգայթներին, իր կյանքի մեծագույն կոչումը համարելով մարդ լինելն ու մարդ մնալը։
ես համոզված եմ, որ որտեղ կա մարդ, որը ունի որակներ մարդկային այնպիսի, որոնք որ քեզ կտրում են առօրյա աշխարհի, ստանում են հեքիաթային աշխարհ, այդ հեքիաթային աշխարհի դերակատարներից մեկը մեր Հովհաննեսն է։ Մարդ, որը հերու է, բացարձակապես հերու, մանր, ճղճիմ, բամբասանքներից, ինտրիգներից, ասեկոսեներից, նա ունի իր ուրույն աշխարհը, կարծես աննկատելի թաղանթով իր մոլորակն ունի, որի մեջ ապրում ու ստեղծագործում է Հովիկ ռեժիսորը, Հովիկ դերասանը, Հովիկ մանկավարժը։ Մի շատ կարևոր հատկություն ունի, որին ես նախանձում եմ, հիշաչար մարդի։ Մենք շատ հաճախ վիճում ենք Հովհաննես Հովհաննեսյանի հետ, ինստիտուտում վիճում ենք, թատրոնում վիճում ենք, բայց հաջորդ առավոտյան ժպտալով մտնում է ու ասում է, բարև, կատաղք։ Եվ ուզում անպայման շնորհավորել իրեն իր 60-ամյակի կապակցությամբ, ցանկանալ մեծ նորանոր հաջողություններ, մեծ բեմեր, ու մեկը տեսար տա Աստված մի օր նորից խաչոձևեցին մեր ճանապարհները, ես միայն ուրախ կնամ ու երջանիկ։ Ես սրտանց մաղթում եմ, որ ինչի կարիքը որ ունես, թող Աստված կատարի։ Ես գիտեմ, որ քո երազանքների ճնշող մեծամասնություն ստեղծագործական են, ու տա Աստված այդ ստեղծագործական բոլոր երազանքները թերթով իրականացնես։ Ես սրտանց շնորհավորում եմ Հովիկին ծննդյան 60-ամյակի առիթով։ Ցանկանում եմ, որ առողջ ու երկար խաղաղերկնքի տակ շարունակի ստեղծագործել և իր շատ սիրած Գյումրու թատրոնում և իր կողմից ստեղծած մտորումների թատրոնում։ Ես ուզում եմ ծննդյան տարեդարձի արդիվ ցանկանալ առաջին առողջություն և երկարատև ստեղծագործական ֆեղնդավոր աշխատանք։ Հովհ ջան, ծնունդդ շնորհավոր։ Ես անկեղծ ասեմ, չհասկացա դու երբ դարար 60-ում։ Ես քեզ հանդիպեցի 30 տարեկանում, 31, 32, միշտ ինձ համար մնացել ես այդ տարեկին, քո ոգևորվածությամբ, քո նվիրվածությամբ, դու իմ ընկերն ես, ես կուզենամ դու առողջ լինես և արարես, դու թատրոնում ունես քո տեղը։ Հովիկին ես մաղթում եմ քաջարողություն, մաղթում եմ ստեղծագործական նոր հետարքիր աշխատանքներ։ Հովիկ ջան, շնորհավորում եմ, ուզում եմ, որ անկոտրում լինես, ուզում եմ նույն թափով շարունակվի քո գործունեությունը, ի պատի մեր հայության, ի պատի մեր հայրենիքի, եղավ ախպերս։ Հովհ ջան, իմ հին ընկեր, իմ լավ բարեկամ, շնորհավորում եմ ծնունդդ։ Ես չգիտեմ, ծնունդիդ պահին երկնքում աստվածները, մուսաները խրախճանքի մեջ էին, ինչ դրամադրությամբ էին, որ այդքան շռայլորեն օծել են բազմաթիվ շնորներով, լավ դերասանի, լավ բեմադրիչի, լավ երգչի, գրողի։ Ոչ միայն Գյումրի քաղաքում, հայի համար Հովիկը մնայուն է։ Հովիկ ջան, մեծ լույսով շնորհավորում եմ ծնունդդ, ապրելիքդ կալիք միայն լինի ուրախ նոտաների մեջ, միայն գեղեցիկ երաժշտության տակ, ամենամեծ մեծ ջերմագին բարեմաղթանքներս քեզ։ Իհարկե շնորհավորում եմ Հովիկին, այդ երբ եղանք 60 տարեկան, ուրեմն ուզում եմ այս բանաստեղծությունս քառատողը, որին 60-ամյակին եմ ես գրել, ուզում եմ նաև նվիրեմ քեզ, արդեն 60, այդ երբ անցավ այդպես վրազ, ապրել ենք էլի, մեկից ավել, մեկից պակաս, չեմ հավատում արդեն 60, մի քիչ հարցեր ունեմ Աստծուն, դու ով ես, որ հարցեր տաս, ապրել ես էլի, մեկից ավել, մեկից պակաս, եթե երկու բառով նկարագրեմ Հովհաննես Հովհաննեսյանին, իմ Հովիկը, մարդ, թատրոն։ Երբևէ չէի մտածել, որ կգա այդ երջանիկ օրը, որ ես կլինեմ նախաձեռնողը Հովհաննես Հովհաննեսյանի հոբելյանական 60-ամյա կնշողը կամ կազմակերպողը, ասեմ, որ ես երջանիկ եմ, ես ուզում եմ Հովհաննես Հովհաննեսյանին շնորհավորել իր 60-ամյակի կապակցությամբ։
եւ ինչ մաղթանք ունեմ կապված է ինձ հետ։ Սիրելի Հովհաննես Հովհաննիսյան, ես ուզում եմ, որ դու միշտ իմ կողքին լինես։ Ես ուզում եմ, որ դու միշտ առողջ լինես։ Ես վստահ եմ, որ դու երբեք չես խամրելու։ Ես վստահ եմ, որ դու միշտ լինելու ես տարբերվող։ Ես վստահ եմ, որ դու միշտ լինելու ես ուրախ, որովհետև դու այլ կերպ չի էլ կարող լինել։ Ու ես ուզում եմ, որ 20 տարի անց նորից ես կազմակերպեմ քո հոբելյանական երեկոն, որովհետև սա ինձ համար երջանկություն է։ Միշտ եղիր իմ կողքին, մեր կողքին, թատրոնի կողքին եւ հարստացրու այս լավ քաղաքը, որովհետև դու այս քաղաքի անհատականություններից ես։ Արվեստագետները ապրում են անսահմանության զգացումով։ 60 տարին դիեզերքում ընդամենը մի ակնթարթ է։ Ամեն ինչ դեռ արժևում է։ Հարկավոր է ստեղ զակուրցել եւ գեղեցկացնել մեր աշխարհը։